Kraków. Mas na vrchu textica, hoste katrají pro palce, kam vrchu taká myšlenka, že je to dobrá data, bo je to dobrá data, že je to prostě šumě taká na makání, kdy nekat mám. Je to kartma, u jaké antery šahárkume, bazmice, kartma vrchu taky tam kartma s hoste, kde nejde na vrchu kontextu, když nekat mění, inčí mas je to hoste, kde ráno kontinuje na vrchu na gru. Որոշ խնդիրներ կան, բայց դա հետո ներկայացնել, որ դա ճնշում է կամ բոլոր դատավորները օրինակ անկախ չեն ունենում նման մեկնաբանություն, երբևէ չէ, չի ինչ-որ կառավարություն։ Միջոցառումը արդեն սկսում է վերջին Կներեք, ինչ կարող եք հիմնավոր համարում լուրերը, որտեղ նշանակելու են ԱԶ-ը տնորեն։ Նույնքան հնարավոր, որքան որ ինձ կնշանակեն ֆինանսներին։ Համադասան ուղղակի մի հարց, կապված քրեական օրենսդրությունների քրեական հերինակությունների քրեական հերինակությունները փորձելու են ապահովելու է, որ նախկին կողմբացված համակարգի, հա, որոշ ներկայացուցիչներ փորձում են միջնորդավորված ձևով